Սիրելի կանայք եւ աղջիկներ, սիրով շնորհավորում եմ Գարնանային այս գեղեցիկ տոների կապակցությամբ, տոներ, որոնք բոլորիս համար սիրելի ու սպասված են, տոներ, որոնք եւս մեկ անգամ հնարավորություն են տալիս արժանին մատուցել այն փխրուն, բայց միևնույն ժամանակ ուժեղ ու կյանքը գեղեցկացնող էակներին։ Սիրելի մայրեր եւ քույրեր, դժվար է գտնել խոսքեր ու գնահատանքի միջոց այն ամենի համար, ինչ դուք եք անում։ Դժվար է սահմանափակվել ձեզ գնահատելու եւ շնորհակալ լինելու հնարավոր ու գոյություն ունեցող միջոցներով։ Դուք արժանի եք ավելիին։ Արժանի եք մշտապես լինել սիրված ու գնահատված, շրջապատված սիրելի մարդկանցով, ու որ ամենակարևորն է, մարդկանցով, ովքեր ջանքույի երանդ չեն խնայի ձեզ մշտապես արժանին մատուցելու, ամեն օր հիշեցնելու ձեր կարևորության մասին։ Հարգելի տատիկներ, մաղթում եմ ձեզ առողջություն ու երջանիկ օրեր։ Սիրելի մայրեր, ցանկանում եմ, որ Աստված մշտապես տա ձեզ ձեր ծերունդներով հպարտանալու բազում առիթներ։ Թանկագին դուստրեր, մաղթում եմ ձեզ հաջողություններ ու մայրանալու բերկրանք։ Շնորհակալ ենք բոլորիդ, շնորհակալ ենք, որ կյանքի բոլոր դժվարությունների մեջ կարողանում եք ուժ գտնել և ուժ տալ, նաև գեղեցկությամբ ու բարությամբ լցնել մեր ամեն օրը։ Միշտ ժպտացեք ու եղեք գնահատված, շրջապատված գեղեցիկով։ Լորի ջրմուխ կոյուղի փակ բաժնետիրական ընկերության տնօրեն Հարություն Անտոնյան։Կյանքը տրված է ապրելու համար, կյանքը հնարավորություն է տալիս եւ լավը եւ վատը լինելու։ Ընտրությունը մարդունն է, ու որքան էլ շատերը պնդում են, թե անփոխարինելի մարդ չկա, դա իրականում այդպես չէ։ Պարզապես անփոխարինելի դառնալու ճանապարհն է դժվարին։ Պետք է դրա համար ինչ-որ բան զոհաբերել գուցե։ Գուցե պետք է պարզապես չսահմանափակել սեփական եսին եւ ապրել պարզ ու հասարակ, ապրել երջանիկ ու ոչ թե փնտրել դժվարություններ, այլ պարզապես լիարժեք զգալ այն ամենով, ինչ Աստված տվել է։ Իսկ Աստված մշտապես առատա ձեռն է, պարզապես պետք է աչք ունենալ տեսնելու եւ հասկանալու համար, թե որքան կարճ է կյանքը, հետեւաբար այն պետք է ապրել երջանիկ։ Երբ փորձում էինք իմանալ Սոնյա Մանուչարյանի կենսագրությունը, մի բառով ասաց՝ ջրմուխ։ Մանրամասնենք, կինը 40 տարի աշխատում է Լորի ջրմուխ կոյուղի փակ բաժնետիրական ընկերությունում, հիմա որպես վարչական բաժնի պետ։ Ասում է, աշխատանքի անցնելու առաջին օրվանից մինչև որս նույն գործն է անում, նույն սենյակում է նստում, պարզապես կոչումներն են փոխվել։ Գործաբարուհի, մեքենագրուհի թե վարչական բաժնի պետ Մանուչարյանի համար միևնույնն է։ Նա իր գործը պատասխանատվությամբ է կատարում եւ 40 տարվա ընթացքում ընդամենը 1 անգամ է նկատողություն ստացել։ Կնոջ աշխատանքի տարիներին կառույցը ղեկավարել է 17 տնորեն, ու ամեն անգամ, երբ լուրեր են տարածվել, թե նոր տնորեն է եկել, կնոջ հարազատները անհանգստացել են ու զանգահարել։ Ամեն ինչ կարգին է, պատասխանը միանշանակ է՝ այո, կարգին է։ Աշխատավայրում սիրելի լինելու բանաձևը անմիջական ու անկեղծ լինելն է, իսկ այդ բաժանորդների հետ շփումներում պետք է շատ զգույշ լինել, ասում է օրվա հերոսուհին, բայց դե Մանուչարյանն առանց հումորի չի կարող, եթե դրամատակարումը դադարեցվել է, դա դեռ աշխարի վերջը չէ։ 13 թվականին, որ ծիրան չկար, մի հատ բնակչուհի զանգեց, վթար ունենք, ասավ, այն ընկերուհի ջան, 1500 դրամով ծիրան եմ առել, ասավ, ուզում եմ փակեմ, ջրերը տրվել են։ Ես ասի, բա հայ կինը 1500 դրամով ծիրան կառնի, այդտեղ ինչ ան ասեցի, բանկ եք կլսի, դուր երեխեք կթարմ ուտեն, մի քիչ մնաց է, ճիշտ էլ ասում եք, ասավ, երևի տամ երեխեք ուտեն, այդտեղ չէ, բոլոր այդ լեզու գտնում են։ Նույն դրամադրությամբ շարունակում ենք ժամանակից առաջ ընկնելով կանանց տոների մասին։ Պարզվեց, այս նախագծին Սոնյա Մանուչարյանը հետևում է, մտածելով, որ իր ոլորտից կանայք չկան, հանգիստ շունչ է քաշել։ Իհարկե, միանշանակ հասկանալով, որ եթե իրենց շարքերում ընտրություն կատարելու լինեն, առաջին տեղում միանշանակ ինքն է։ Ուսա ոչ թե անհամեստություն, այլ վաստակած վստահություն, որը բարձրացնելն էլ կնոջը օգնում են հումորի զգացումն ու անմիջականությունը, որոնք էլ հենց փայլ են հաղորդում օրվա հերոսուհուն։ Գիտեի, որ ինձ պետք է ընտրեն, ասեն ձեզ, շատ վստահ էի, որովհետև բոլորի կողմից սիրված եմ, ոչ մեկին ոչ մի վատ բան կյանքում երևի չեմ արել, ու շոյվեցի, անակնկալ եկա, ու շատ շնորհակալ եվա ընտրության համար, արժանի ընտրություն էր։ Հիմա շնորհավորանք Սոնյա Մանուչարյանից։ Մեր բոլոր կանանց ցանկանում եմ առողջություն, երջանկություն, բարեկեցիկ կյանք, թող բոլորը իրենց ծորակները բաց, բոլոր կանանք, որոնք
միշտ դժգովություններ են հայտնի, բայց ծորակները բացեն, ծուլալ ջուր ստանան ու գող լինեն մեր ջրմուղից, անխափան ջրամատակարարում լինի։ Շնորհավորանք նաև Դիանա Մարտիրոսյանից, նախաձեռնությամբ Տրոյա կրեդո գովազդային գործակալության, աջակցությամբ Ֆորտունա հեռուստաընկերության ու Լորու մարզպետարանի խաղարկության արդյունքում կնոջը բաժին է հասնում Spider System ինտերնետ պրովայդերի կողմից տրամադրված նվերը՝ 1 տարվա անվճար բաժանորդագրություն։ Սոնյա Վանչարյանը հաճույքով ընդունում է նվերը, բայց խաղարկությունով այցելությունը ապարտված չէ։ Այսքան դրական մարդու հետ հանդիպումը չի կարող կարճ տևել, ու որտեղ գեղեցիկ սեռ, այնտեղ սուրճ ու մի քիչ էլ բամբասանք, հետո նաև անկեղծության ռոպեներ։ Միայն ընտանիքի հարցով, որ խելքը ջրմուղին չէի տակը կազմեի ընտանիքերի, որ ասենք մեծանում ես, զգում ես երեխայի կարիք, ինչի չլինի երեխա, որ իմանայրում ես նվիրում են, հա, կոլեկտիվը շատ լավնա, ինչքան ուզմալին 6-ից հետո գալիս ես տուն, դատարկությունա։ Այսպիսով ավարտված է կանանց միամսյակի 25-րդ օրը, առջևում է ևս 5 օր ու նույնքան անակնկալ։ Ավելեկան մատնահարդարման ստուդիան շնորհավորում է բոլոր կանանց ու աղջիկներին միամսյակի կապակցությամբ և առաջարկում ժամանակակից չորոշիչներին համապատասխան ծառայությունների ամբողջական փաթեթ։ Ստուդիայի պրոֆեսիոնալ դիմահարդարը աշխատում է աշխարհահռչակ ապրանքանիշերի կոսմետիկայով։ Ստուդիայում կազմակերպվում են նաև դասընթացներ լավագույն մասնագետների կողմից։ Մեր ավելեկան, ձեր նրբագեղությունը մեր այցեքարտն է։ Ավա Հարսանյաց սրահը շնորհավորում է կանանց միամսյակի կապակցությամբ և առաջարկում տոնական զեղչեր։ Հարսանեկան զգեստներ սկսած 30,000 դրամից։ Ինչպես նաև յուրաքանչյուր պատվերի դեպքում ձեզ սպասվում է հաճելի անակնկալ։ Ավա Հարսանյաց սրահ։ Ձեր հարսանեկան երազանքների իրականացումը մեզ մոտ։ Crystal Pharma-Dent-ը շնորհավորում է կանանց և աղջիկների միամսյակը, բոլոր այցելուներին սպասում են հաճելի անակնկալներ և զեղչեր։ Բարձրակարգ սպասարկում, ցածր գներով։ Ատամնաբուժարան, ֆոտոէպիլացիա և դեղատուն, 3-ը 1 վայրում։ Քաղաք Սպիտակ, Սուրեն Ավետիսյան 336։ Յուրօրինակ տեսականի անմոռանալի հանդիպման համար Գագոր